Բարև ձեզ, այս վարժությունը մեզնից պահանջում է ստեղծել մի ֆունկցիա, որը ընդունում է ինչ-որ string, ինչ-որ text, և alert է անում ամեն նիշի քանակը այդ տրված տեքստի մեջ, այսինքն ամեն նիշը այդ տեքստի մեջի քանի անգամ է կրկնվում. Որպես օրինակ, եթե մենք կանչենք մեր ֆունկցիան hello world-ով, մենք պետք է մի alert տեսնենք h-ով, հեսա h-ը, որ կրկնվում է մեկ անգամ, in, որը երկրորդ տառն է, չէ, կրկնվում է մեկ անգամ, հետո l, որը կրկնվում է 1, 2, մի հատ էլ ստեղ 3 անգամ, եւ այն, այսինքն ամեն տառը անպայման չի տառ լինի, իրականում ցանկացած նշան, հա, կարող է լինի օրինակ էս մինուսը, հա, կարող է լինի թիվ, կապ չունի, որևէ բանը էս տեքստի մեջ քանի անգամ է կրկնվում, օքեյ, ամեն այդ բանի համար մենք պետք է մի հատ alert անենք եւ ցույց տանք քանակը։ Այդքան բան, փորձեք ինքնուրույն սալուցեք, հետո շարունակեք նայել, որ տեսնեք իմ լուծումը։ Օքեյ, ոնց կարող եմ սալուցեմ։ Նու նախ եւ առաջ կարաչակեմ, որ այս string-ը մենք վերածենք զանգվածի, որտեղ որ ամեն արժեքը զանգվածի մի նիշ է, օքեյ, այսինքն մենք ստանանք ոնց որ նիշերի զանգված։ Ոնց կարող ենք դա անենք։ Կարող ենք անենք str.split text-ով, դարակ տեքստով։ Դարակ տեքստով, այսինքն մեջը բարի բունի իմաստով բան չկա, ոչ թե պրաբել կա, այլ ընդհանրապես բան չկա, ինքը ուղակի սենց երկու չակերտը։ Այդ ժամանակ, այսինքն մենք ասում ենք, որ ուզում ենք ջարդենք այս string-ը ամեն նիշի եւ ստանանք մի զանգված։ Next-ը, եթե ստեղ անենք ինչ-որ սենց մի բան, debugger դնենք, հեսա կտեսնենք a-ի մեջ ինչ է հայտնվում։ Նայեք, եթե debugger-ը բացենք ու run անենք, հեսա a-ի մեջ տեսնում եք, հայտնվում է զանգվածը, որի մեջ կա h e l l o world ta ta ta, չէ՞, ամեն նիշը ոնց որ մի տեղ է զբաղացնում զանգվածի մեջ։ Լավ, հասկացանք։ Հիմա ինչ պետք է անենք։ Դե առաջարկում եմ հետևյալը, որ մենք պահենք ամեն նիշը որպես բանալի մի հատ օբյեկտի մեջ, եւ արժեքը այդ բանալի թող լինի իր քանակը։ Այսինքն ես ուզում եմ այս զանգվածը h e l l o եւ այլն, չէ՞, մի հատ այն զանգված ենք, չէ՞, տալ այս a-ը, այսինքն ինչ որ մի զանգված է, չէ՞, էլի կա ինչ որ dash ta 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 ta, ես ուզում եմ սա վերածեմ մի հատ օբյեկտի, մի հատ օբյեկտի, որի մեջ կա h եւ ինչ որ թիվ, իր քանակը, ասենք թե 1 հատ, h e ինչ որ թիվ 1 հատ, հա, եւ այն եւ այն l եւ ինչ որ թիվ, ես իմ ինչ, օքեյ, ոնց դա անենք։ Նայեք, ուրեմն եկեք պատտվենք այս զանգվածով, նենց որ a dot for each, բայց գիտեք ինչ, մեր նպատակը ստեղծելը այդ օբյեկտն է, չէ, որի մեջ կա այդ ուրեմն նիշ դեպի քանակ, ոնց որ հարաբերությունը, չէ, զույգերը, այսինքն մենք ստանում ենք զանգվածից մի հատ օբյեկտ, շատից դեպի քիչ, դե եկեք reduce անենք, դե եկեք անենք a.reduce, որը ընդունում է function եւ aggregator-ը հենց object-ն է։ Okay, ստեղ կվերադառնանք այդ object-ին, aggregator-ին, որպեսզի անընդհատ այդ նույն object-ը, որը սկզբից դադարք է, անընդհատ գա ու մտնի նույն տեղը, որին մենք ուրեմն կսկսենք ավելացնել տարբեր ինֆորմացիա։ Ուրեմն ի՞նչ ինֆորմացիա։ Նայեք, ուրեմն առաջին անգամ, երբ որ սա կանչվի, այս aggregator-ը կլինի դադարք object, չէ՞, եւ val-ը այս օրինակում կլինի առաջին տառը h։ Okay, դե եկեք ստուգենք, h-ը գոյություն ունի այս aggregator-ի մեջ, թե ոչ։ Ուրեմն ասում ենք, եթե aggregator-ի մեջ գոյություն ունի val, կամ գոյություն չունի, այսինքն undefined չէ, չէ, գիտեք ինչ, եթե undefined է, եթե դադարք է, եթե գոյություն չունի իր մեջ, եկեք ավելացնենք, այնպես որ եկեք ասենք aggregator val, եւ քանի որ առաջին անգամն է, որ մենք հանդիպում ենք h-ին, դնենք որպես արժեք 1։ Հակառակ դեպքում, եթե ինքը արդեն կա, եկեք եղած արժեքը մի հատով շատացնենք, նենց որ եկեք ասենք sense բան, aggregator val-ը իրան վերագրենք, սա +1,
որը նույնն է, ինչպես որ մենք անենք plus equals 1, plus equals 1, չէ՞, որը նույնն է, ինչպես որ մենք անենք plus plus, չէ՞, okay, ու սենց շարնակում ենք, այսի ինչ է ստացում, որ սենց մենքը կարուցենք object-ը, վերջում այդ ագրիգատրը մեզ կվերադառնա, հենց որ ստեղ կլինի այդ object-ը, այսինքն եկեք debugger ստեղ դնենք, եւ տեսնենք արդյոք դեն ցեղավ, թե չէ, եկեք ուրեմն աշխատացնենք սա, okay, վերջում ստացանք այս object-ը, որի մեջ կա ինչ, dash-ը մի անգամ, d-ն մեկ անգամ, in մեկ անգամ, h-ը մեկ անգամ, l-ը երեք անգամ, on երկու անգամ, r-ը մեկ անգամ, w-ն մեկ անգամ, okay? Okay, ոնց որ աշխատում է, այսինքն հիմա մեզ ընդամենը պետք է, ուրեմն այս object-ի բանալի եւ արժեքները alert անել էկրանի վրա, հենց որ մենք կարող ենք անենք ոնց, կարող ենք անենք դու ամենապարզը object.keys obj dot for each ամեն բանալի համար եկեք ուրեմն կստանա կանչվի այս ֆունկցիան key եւ մենք alert կանենք ուրեմն այդ բանալին key եւ կասենք քանակը որ այս բանալին կամ այս տառը այս հայտնվել է ուրեմն այս տեքստի մեջ հետեւյալն է ուրեմն obj key անգամ այդքան բան, հիմա եթե մենք սա աշխատացնենք, մենք կտեսնենք, որ h-ը եղել է մի անգամ, in եկել է մի անգամ, l-ը եկել է երեք անգամ, on երկու անգամ, այդ dash-ը, հա, մինուսը մեկ անգամ, w-ն մեկ անգամ, r-ը մեկ անգամ, d-ն մեկ անգամ, այդքան բան. Հիմա sense կոդը իրական չարժի թողել, որովհետև a փոփոխականը մեզ ոչ իման չի ասում, հա, փոփոխականը պետք է ունենան ճանապարհական անուններ, բայց իրականում այս a-ը ընդհանրապես մենք օգտագործում ենք ստեղ, ինքը ուրիշ դեշ չունի, այնց որ իրականում ինքը այդքան է պետք չի, այնց որ միանգամից եկեք սա հանենք եւ միանգամից դնենք ստեղ, այլ մեր a-ը պետք չէ, okay, իսկ obj eli obj միջտարինակը եկեք իրան տանք frequency map freq map, այսինքն ինքը frequency ոնց որ քանի անգամ այն կրկնվում, map ոնց որ քարտ է, հա, այդ քանակը կրկնվելու քարտեզն ենք ոնց որ ստեղ ստեղծում եւ այդ հենց այդ քարտեզի միջոցով է որ մենք մտածվում ենք բոլոր իր բանալիների վրայով եւ ուրեմն alert ենք անում այդ բանալին եւ իր համապատասխան արժեքը։ Մի հատ շատ կարեւոր բան, ուրեմն JavaScript-ում երբ որ մենք object-ի մեջ դնում ենք բանալիներ, հերթականությունը, որ մենք դնում ենք բանալիները այդ object-ի մեջ, պահպանվում է, հիշվում է։ Հետեւաբար, երբ որ մենք անում ենք object.keys բանալիների այս զանգվածը, որ մենք ստանում ենք, ունի այն հերթականությունը, որով մենք իրան ավելացնել ենք, okay, այսինքն եթե նենց հաստատվի, որ h-ը առաջին բանն է, որ մենք հանդիպել ենք, հետևաբար h-ը առաջին բանալին է, որ մենք դրել ենք frequency map-ի մեջ, հետո երբ որ մենք անենք object.keys, h-ը կլինի առաջինը, դրա համար երբ որ մենք պատտվում ենք ստեղ, տեսնում ենք հերթականությունը h e l l o եւ այլն, դրա համար երբ որ մենք սա աշխատացնում ենք, տեսնում եք առաջինը h-ն է, հետո in է, հետո l-ն է, որտեվ h e l l է, չէ՞, hello, հետո on պետք է լինի, չէ՞, on, hello, հետո dash-ը պետք է լինի, dash-ը մեկ անգամ, world, հաջորդը պետք է լինի w, ահա, on արդեն արել ենք, r-ը կարծեմ, չէ՞, ահա, l-ը արել ենք, d-ն հաջորդը ու վերջ, okay, այդքան բան, այս alert-ները ստեղից հանենք, սա կաշխատի եւ կաշխատի o of n ժամանակում, հա, այսինքն մենք ոնց որ այս զանգվածով մի անգամ ծերից ծեր պատտվում ենք, որպեսզի այդ object-ը ստեղծենք եւ մի անգամ էլ արդյունքով ենք պատտվում, որպեսզի տպենք էկրանի վրա, այդեղավ 2n, չէ, մի n ավելացնելու object-ի մեջ, մի n էլ վրայից ասում ենք, որ պատտվենք նկարենք էկրանի վրա, եղավ 2n, այսինքն o of n, իսկ ինչքան հիշողություն է սա օգտագործում, memory, dial-ը oven, հա, որովհետև մենք պետք է գրենք այս object-ի մեջ, ըստ երբ որ անում ենք object.keys, dial-ը վերադառնում է այդ նոր զանգված, որի մեջ կան բանալիները, ստեղել, երբ որ մենք անում ենք split dial-ը, ուրեմն ստեղծում եւս մի հատ նոր զանգված, բայց կարճ ասած, այսինքն ստացվում մոտավորապես 2n, 3n, բայց դե այդ constant է հանում ենք oven, այսինքն սա աշխատում է արագությունը, սա oven-ը, հիշողությունը եւս oven-ը։ Այդքան բան, հույսով եմ
այս լուծումը պարզ էր, շուտով կհանդիպենք։